Ti mauri! Basti! Atterrac! Atterrac! Miate! Ah, dar la pătătii! Ala pătătii are iese! Că n-a bici a mers! Doriți, doriți, mișa! Hai, ala, ala! Are, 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 mi bahtu, tu kerim so mnaci. A te na je tigra. Spas, spas, te na pinča. Davo, čiš paj, davo. Ale se čekaj na hlavu, bo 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 Mișa! Tot gena! Gena, gena, la rib gena! Hai te lava, lava, lava! Hai te întâlnesc gena cu gena! Mișa, mișa! Vețe, vețe! Arași gena ghe cau! Arași gena! Gata! Gena, mișa! Tu s-a recala! Gena se rină la! Ale gena cura asta tu cure cala! Grieg!
Ագես Ագացի Ոչ, ոչ Արա ի՞նչ ես արա Միքայել արա Արա սպուպոյի ուղարկի առաջ արա Երկու մետր կողքդ կանելա թե պասես տալ արա Միարի, մեջտեղը մնա, երբոստը ընկանով։ Բայ գնա։ Միչացվի։ Բի։ Արան ջան, գնա էլի, արա, հետո վերնա գնա, ուղղություն դուր առաջ ու գնա։ Միշա, հետի թող։ Արա, դե ապերս, հետ ամրոբոտով։ Արա, մուշադի ստեղ, արա։ Արա։ Ավետ դրեք, ուզում եմ։ Ավետ դրեք, ուզում եմ։ Ալե, ալե։
Es sind schon fertig zurück. Ich fertig zurück. Alle die Kinder, wo kann ich auch nicht um? Arman, dar pasi komis pai, tagaçan, duhe kenes, bursa kanes, oran de kapi ara. Ana firka, plaş atla. Alex, gene Alex. Yo. Ne bu? Arma seni anı dur et sana. Ama ben gel gel abi. Ama sana botin gibi bakıp çıkıp gel.
Դաշտիկա գեցիք զինյակ։ Առաջ Արսեն, առաջ։ Ալես, ճար գնա։ Ճար գնա։ Դամնես։ Ապրես գրիք ջան դուդե։ Դավո միացեն կա է պետքա, դավո։ Միացեն կա, որը չարի։ Այկե դես։ Բերես։ Արման ախեր, Արման ջան, խլի այդ տղա ջան, խլի կանեն այն մեզ, ահա։ Կասոները վերցե կարա։ Արման մի մտի, խայս դուրսա, մի մտի արա։ Հապիվանի։ Չի ասես մեկը չի ասես։ Հա, դու մեն ավելի գնա։ Գնա, գնա Դավո, դավո, դիչի այստե, թող էտի, թող իրանք կան, այդ էիչ, իչի տեր։ Ալեքս, դավո, Ալեքսը, արի, արի, դավո, արի, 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 ապրես, կիկ, կիկ, հայց, հարակպաս, գնա առաջ, գնա, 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 իկը, իկը, չկանես, կանես, իկ Արակ, լևոնը գնում էր, նա իմ էատ, միսակ։ Առաջինը։ Այդա մաչ մտանակ։ Դու առակը։ Արի, այկո։ Կարինը, կարինը, գնա ալեկս։ Այկո, դավայ։ Դավո, կամի մանի կգնակ։ Լավես չես, արա, արա։ Մարդ, թող արի առաջ, բլաշատի գծով կան գնեք։ Աջա։ Գնաս մոտ։ Մի շեմես լավոր։ Մեն արա, գարա, գրա։ Ալեք, շիրո։ Արման, իչի։ Ամա։ Այդտեղ միջև սուրմի չլի խաղա։ Արա լևոն առաջ ու ինչ ես կան արա։ Արա ստեղը չգիտի ինչն է արա մտելատաշ։ Մեկը։ Ստաս ավո։ Ստաս քի մոտի կարա։ Ֆագելը, ֆագելը։ Շատ լավն է։ Արի։ Եպա լևոնը դաշտի մեջ եղած, եղած մեկը։ Այնտեղ կայնացի մնացել է։ Ոչ մի չի ասում։ Մա, Գնա, արմար, գնա, գնա, արմար! Միկ! Արա, այդ կոմտի խաղատ են, արա, մարջկա էր! Գնա, սկյով! Իչի, իչի, արմանը! Արմանը! Բաց արմանին տարա արմանին տարա արմանին տարա արմանին տարա Նսեք, արա, դու բիմ պոսա! Եկեք, գնա! Արիք ստե! Եթե ես առաջ հաղթող կանգնեմ։ Այ ես ես շաշտում, ես միտով խաղացեմ։ Դավա, դավա։ Աշոտ։
Գնաս միշան, վերևից դե տուրել է առաջա գնալու։ Այո, առաջա գնալու։ Ատի տենաս, որ իրա պասը տաս, արա խաղացրեք, արա։ Աշիրկան։ Շատ գնա ո՞տ է սա։ Շատ մարդ կանել է։ Մենակ կանել է, սկայնա սկիզը նոմա ֆուտբոլը։ Ալե ճիշտեր սրա։ Դավո հետևը տայ, դավո։ Ես չեք մտելու արա դուք է։ Գերեթե մե, ես խաղացիկ էլ դաս չեք մտելու բաշե։ Բլի խիանների հավաքածուին է, արա։ Արա, իկոյի։ Զիբիլերի կուտը դարա։ Հետի չարը Արե մի բրազի արե։ Արա դե չլերա ֆուտբոլ չի խաբար է։ Ե՜։ Գնալ մե։ Ապրես մեր ջան դու։ Ապրես մեր ջան դե դու։ Լավո։ Ալա դիցը փագի։ Լավո։ Մենա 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 շատ ավելի խաբար։ Կպի, կպի, դա կպի։ Ավայ դե գետը փագի։ Այլա ուրեք տես է հավակը, ստե խաղաց է մերցեք։ Արե, իկ Ինչ անեք դուք, գերեթե մալա։ Եղած, եղած մեկ եք դաշտում այդ։ Արա, գիտեմ քո վրա չի գայնում, բայց։ Փակի քո ողերին դա, արա։ Ավարի։
Brate! Sorron gjodi. Ata bes me ran ara. Ika, ara, orse! Nuk është! A pres ge! Ara! A tërrak! A tërrak! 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 A, mi qe vërsh, da! E, mi vërraz! Vërraz, vërraz, vërraz! Ashtë e u bëdave, u haqë të të! Ali, ashtë e shë! Amare, forse! A, për gëna të nështë! Dina, me këtë Alex të me këndë e gëna! U me shë të gëna! Ali, sa! E, Aram, hake, me shë të gëse! I që su masa, Alex të gëgja! Ich habe jetzt wieder Wahnsinn gesehen. Ach, egal.
Der schafft den Sachen. Nein! Digga, aber! Ich Motika, stagi mod! Misha, gnat! Ara kapimea, tajtena! Ara, brni, Adranik! Brni, ara, drani, sta, moment, kara! Gesok tu mea, kam, sko! Jev, časti kez! Gnat, goči, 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 Misha! Ara, ne! Ara, teksi! Ses, Misha! Dabo, okti! Nein, Mika, Misha, geh nur mal, genau. Ari, Misha, Jan, Ari, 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 Ari. Angst, Angst. Elika, Netzig, doch. Alle Elika, Netzig. Bei keinem Abweg. Bra, genau. Ara kakofa, ikeri janapel, fitzi polisi kakofa kutipa. Ara dabo janu, mara u, meta ga janara. Ana! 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 Namjan, ikeri meheri tegnes harum, nein, mana, tega jan, gilda ke meheri motal, nein, mana! Dabo, shush! Bra, dabo, ekal, skush! Gena, tigina, gena, biche vez, gena, tigina, apres! Misha, ikeri, ikeri, zache! Ana, be! Ոչինչ, ոչինչ, ոչինչ խաղում եք։ Ահ, հարո։ Դավո, կողքդ մարդ չկա, Դավո ջան, բայց։ Ինչի, նավի։ Բացոնելով։ Արա Միքայել։
Բիգինա, դինա, սպասիս դու։ Հենակ է։ Այգի պաս, պաս։ Գնա իջ, գնա իջ։ Դիգինա, տեղում մի արա, դիգինա, ասի արա գիտո։ Մենա։ Գնա դավո։ Դիգինա, հասա ձոնա ուզի։ Գնա դիգինա, դուր թո գնա։ Իչար, իչար, իչար դավո, իչար։ Գնա։ Առաջ, առաջ, առաջ։ Շուրանի գնա արա։ Արա, առաջ, շուրանի առաջ գնա արա։ Իչար դավո, հա, դիգրան հարագի չի, դիգրան։ Հարսակող չես այդ տղա։ Խաղարա! Ora, ora ele pouco spita coina tentou se escapar ali. Pas! Não! Tira a mão, tira! Daí me siga já, não és daí. Greike! Ora, que não falei no grim. Agis. Այդ դիգրան, դավոտ ու էս, չտաս դավոտ, հարակար, այկար, հարակար, է դավոտ, հարե է, մերը գնա առաջ, հարե, դավոտ ինչ ես արում, հարա, խաղա հարա, գիէ, վերջ է տեկ տուն տունի կա խաղա, հարա, գնա աչ, դավոտ գնա մեջ թե, հարա, մերնա, Tira, gna, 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 tur, gna, Misha. Misha, ara garek, Misha, tandaga, ara tandaga. Սլավ, առակ ասիմ, Սլավ! Հառա միշակ, միշակ տեղերով, միշատ հողիչի կենտրոր, միշատ հողիչի կենտրոր, իչի, իչի! Հառա դավո ճանի ինչ ես ընգեր մեր, հետևից չեմ ճողում. Դիգրան տեղը թողել ես, դիգրան. Գնա առաջ. Չսվես! Դավո պահկվել եք, դավո, ողտեք, դավո, արի, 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 մի վրասի հալա, թոքան է, երկու ոգիս է մնում եք, հալե, մնում ես, գնա դավո հեռու պագի, գնա հեռու պագի, Ara kicha, davo, davo ara kicha. Ara khaga! Ya! Kina! Ara kicha! Ara kicha! Ara kicha! Ara kicha! Ara kicha! Ara Արե, գիրացի, կանշտես, ես հակ ուտոլ է խաղով, էլի մտա ուտոլ է խաղացի, ես ուտոլ չի, ես ինք ուտոլ չի, գնացի,
Ara gele. Ara tge. Չեմ դա։ Չեմ դա։ Փոլասը մնա։ Ամեն Առաջ! Ալա մի կպեք իրար, առաջին է! Առաջին, կպի գնդակ։ Առաջտար։ Մի դեմ։ Համար։ Միսը պակեք, կենտրոնը գիտը։ Գնա, Արման, Արման! Այ Արման ջան, ում ես տայում, արա։ Արա, Աշո։ Արի առաջ, Արտուր, երկար տուր։ Արմանի վրա, գնա մոտեցի Լևոն իրան, մոտեցի արա։ Եզելով։ Գնա, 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 քոնա, այդ տղա, վեր կաց։ Աշ։ Արա, ով ակապել է, իրան, ով ակապել, արա է։ Աշ։ Այ այ տղա է։ Լավ, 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 օդ։ Գնա։ Ռավ։ Օրը ծրանը մտան, եկել ծրանները մտան, հա։ Վեր չի։ Գնա, Ալեքս։ Ինչի այ տղա, արա ինչի արա։ Ինչի։ Որ դեպի դարա, մի դարա, դարա։ Սանչերերի մանը մտել են ինչի համար են դարա։ Աշոտ իրան թող գնա արա։ Հասոն եք սեզեն։ Հետև կտաս, Ալեքս։ Առաջին եք ամ լեկում։ Հասա ճիշտ բայ։ Առաջինը։ Հրեսիաններին այ, հալար, ոտ կանաս կայմ է։ Հորաս, Կարեն ճան էլ ինչ ասեպիտ ես, ասա։ Հորա մի մետրի դու բաս բարդը չես կարդը, Կարեն ճան էլ ինչ ասեպիտ ես, ասա։ Հելա, ապեր է, չելա, վե ապեր եմ դեկ հոր արա։ Արա մի մետրից մտքում ես այնտած վրատարի փորի։ Գծով դոր, Արման մոտեցի, գնա արա շուրարի, գնա որ ընդետա, արա կո մոտին քո չտա։ Արա ոկ! Արա ենք կոմի վրատար, այդ տղա ճան, ենք կոմի վրատար։ Արա արսեն! Արա լով թե խանը արա է, արա կակ տեմ ենք արա, բաստում եմ արա, ես եմ ենք ենք արա, իէ։ Սվծին արա ում մստում ես արա, ոտով ծերըն են արա, բտում ենք կայնում արա։ Հուշադիր! Արտուր ճես դերն դուրս է գալի, Արտուր ջան։ Ալեքս, Արտուր։ Ես չեմ կարա, դու սակամ չեմ ես սեն ցարի, դա ես։ Ակ չեմ կեզ։ Արա լուֆ, ֆա։ Ասում եք բացը։ Մեն որ մի քիչ բացի, մտի կենտրոն, մտի կենտրոն, սա դի արի, դե կա չի դարի։ Չես։ Դաս միսակի։ Բասա տալու։ Դու կան ճանես։ Գնա Արման, իկյատ, կսի գնա, գնա իկյատ, տարակությունով պտի։ Լավ էր Արման ճան, լավ էր ապես, առաջինը լևոր։ Առաջին, գով։ Առաջին, առաջինը գնա խաղա դեմիս դուրս առա։ Ալեքս, դու։ Այ, ես իչ տղեք եք արա դու կարա։ Պետ գնա հրա սեմինայի, թող պետ չէ գնա հրա, այդ է խացով պայի։ Գնա իկր դեոտիա, իմա որի, սիացի։ Ես
Երկար։ Բրագնա, բրագնա։ Ատար։ Բրա ծերուկ բայ։ Օբա, հա։ Շո, շո։ Բայկո։ Ոչ, ոչ, դա ավելա, սա միակ։ Արտակով հետ կարելն ասա քուքենես։ Լավ, արմա, լավ ապե։ Ռիսկալ հայք։ Դու լարակ։ Միգս։ Արա մի քսե, կարա այդ քե հեշտ է քսել լարա։ Ո՞նց էս տալու։ Ռա, ռա, ջան, ի՞նչ ես անում, այ պաստ ու։ Թողարի, լեվո, թողարի։ Գծո, գծո, արի առաջ դուր, արա, արա, գնա, թողարի գնա։ Այ, բա։ Որը չէ կոր։ Արա երկար չքսի, արա։ Ուր ես քսում։ Սալուտ չի, արա։ Արմարուզի։ Ժրուտը մյատ մի օդ ու օդտակը դուք արա։ Հետ եմ այդ այդ տղա։ Արի, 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 լեմոն, արի, աշխատի, բա հետ ա պուտբոլը։ Կե աշխատես։ Դուրս արի գնդակով։ Միշտ արման, գերազանց արման։ Միչ արստե։ Լեմոն։ Լեմոն։ Արա իչի ստեղ։ Որս գիշտ է, շտ դվոց է։ Կանը նայմ, հարա, կանը կետոր տերես է, նայմ։ Արի, Արտուր, կաննա, Արտուր։ Ես եմ։ Սեն արի, Արտուր։ Միբրազի Գուրսարի այդ Հակնա Եվրոպայի ապե Լեվո գնատուր Լեվո Հա Չո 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 դու գնա Լեվո Արսեն միքս մոտեցի ես կո Չէ չէ այդ տղա Հայկի մոտ Հայկի մոտ Հայտե Առաջի գնաք։ Առաջի նոմը։ Հալա կայ։ Հալա, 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 հալա։ Ես ինչ եք։ Ինգե։ Լաչը քունտը։ Ապրես միսա, ապրես։ Դնում ա, դնում ա։ Դե ոչ տաս։ Խաղում ես, խաղում ես, այդ տղա ջան, խաղում ես։ Լեմոնարի, Լեմոն, չվես, ուտի։ Հրա Լեմոն, ինչի այդ տղա։ Գնա, շու։ Սեթա ջոս նոմա փակում։ Ես լեգով արա։ Արսեն ուր ես թողեք էր, արա։ Արի գծո։ Ուր գծո, ուր գու։ Գնարա, գուրդի ակամի սարվարա։ Ապա! Ապա! Ամի դրվակում իրեք անգամ կորցրի գնդակը, Ալեքս։ Լավ է Արման ջան, լավ է ապրես։ Մի դրվակում իրեք անգամ կորցրի Ալեքս, քո գնդակը։ Որ ասում առաջ դիմում մտի։ Դե՞ս ոնց ամաց։ Դե՞ս այս գնդակ ուզի։ Ատի գնդակ ուզի։ Օ, դե ու՞մ ես տեսել, Լևոն։ Գնա գիտի։ Թող, թող։ Կորպուսը դի։ Գորա, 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 գորա։ Էլա, էլա, էլա։ Արա հետ կան է, այդ ռաքիչը մենք դաշ, մտեք դաշում ենք, դա խաղայ։ Լեբոն։ Հա։ Վերևի ցայ։ Մոտեսա Լեվոն։ Ֆրարի։ Արա։ Արակ պաս։ Գնա Սալմանի քետ։ Գնա Սալմանի։
Գտի։ Ապրես գերազան ցարման։ Ամենա է փոփալին։ Այ, բգտակը վերցես գնում այդ զառը։ Դամներ արմա, շատ դամներ արմա։ Արա մենք քաղաքողները։ Աշկոնը այդ։ Արա լավ, արա հոս խփտաբաշ չէ, արա առաջ առաջ տուր, արա։ Գիրարի։ Մարգարի։ Արա առաջ տուր։ Գիրարի։ Մարգարի։ 5 կիլոմետր քեզանից բարձկա կողքը։ Մարգարի։ Կանած մարտեսա հերթո փոխը։ Ավել արմար։ Ավայ մնում ես։ Արա քաղ մեջ։ Մոտեսակ գտեք։ Մոտեսակ, սեղը գրսի մարակ։ Մաքի, քիփ։ Գնալ, գնալ առաջ։ Մի կայնի այդտեղա ջան, նոր ծուստը ինչ-տի անես, արա։ Առաջ, գնալ, Տիգրան։ Գնալ Տիգրանը։ Վրա։ Ուղակ պաս։ Գնալ Տիգրան։ Արա դե Տիգրան ջան, խաղա, արա։ Արա, արա, խաղա տղա ջան, արա։ Հոլո! Դեմա հակոլ։ Շաշկի։ Ապա, գերազան։ Ապրե, դի կարես գերազան, խաղա։ Գնա սմեքու։ Գնա եկեք, ցանկը նայ ժամովի։ Արա դիցունի չու տա գործը, մա կանը տեղը խաթում է։ Բլենի ջան, այ նրանի ջան։ Իսկե կարա։ Որը ծրաներ։ Աթավո։ Արա մնացու մեջտեղը։ Ոչ ուտե։ Արա դե մի արա։ Բարեն լինի։ Արա մի արա։ Բարեն։ Ուրանա։ Դիդան։ Դիդան։ Թողտե, ստեղ արի պայի։ Ստեղ։ Ուրանա հելի։ Ամա յանդո։ Այդ ամո։ Ամա դիդան։ Այդ դիդան, այն դա սարան, այն անենը մեքենա ծայ։ Ամիտեր, հեյ։ Արի, արի։ Հանդեն, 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 հանդեն։ Գնա բլաշատկի մեջ, արի, եկավ էլի հանգի մուտ հանդեն։ Աշատ։ Աշատ։ Արա, որը առաջ գնա։ Ծերա։ Ծերա։
Մարկա ասած խացով վերցեք։ Արա բումետ է շտրա։ Կարի շուտ մտնես։ Եթե քարսը տալես։ Բայց կարո՞ւմ եք խաղալ, բայց ճիշտ եք անում։ Արի, արի, հրափո։ Արա գնա։
Ich kann nicht selber reparieren.